Մարտուն Գրիգորյանի հանդիպումները շարունակվեցին Մուշ թաղամասում, պատգամավորի թեկնածուն նախ այցելեց ապրիլյան քարորիայի զոհերի հիշատակի պուրակ, ապա հանդիպեց թաղեցիների հետ։ Միշար գործոններով է պայմանավորված Մարտուն Գրիգորյանի թիմում լինելը, բայց կարևորագույն գործոններից Մարտուն Գրիգորյանի անձնական մարդկային որակներն են։ Այդ որակների շնորհիվ է նրան թիմագիս դարձել բոլոր այն մարդիկ, ովքեր կյանքի տարբեր փուլերում շփվել են նրա հետ։ Մարտուն Գրիգորյանն անկեղծ ու շիտակ է եղել իր ընտրողների հետ, հիմա էլ ձեռագիր չի փոխել։ Ես չեմ պատրաստվում իմ ժողովրդին խաբել, որովհետև ես լավ գիտեմ ես երկրում ով է ընդդիմություն, ով ընդդիմություն չէ։ Եթե դուք ձեր տներում նստած կարող է շատ բան չգիտեք, ես այս 10 տարվա իմ քաղաքական անցած ճանապարհը ինձ թույլ է տալիս, որ ես կարողանամ թացը չորից տարբերակել ու կարողանամ հասկանալ իրականում ով է ընդդիմություն։ Այո, այս 10 տարվա կատարված աշխատանքը շատ հաջելի է, շատ աշտարացի է, իշա մեր քաղաքի ժողովրդի։ Ինքը շատ հաջելի անձնավորություն է, ժողովրդի դարտուցավը հոգածող է, բոլորի վիճակը պատկերացնող է, ամեն ինչ նա պատկերացնում է իր հարազատ ընտանիքի ձևով։ Տեսել եմ գործը ու ցուտ խոստումներ չտվեց։ Բոլոր հանդիպումներն ավարտվում են պատգամավորի և ներկաների երկարատև շփումներով։ Ընդունված և հարգված պատգամավորը այս կերպ է առնչվում հասարակության հետ։